Անցյալ տարի Ուկրաինա Ռուսաստանի ներխուժումից հետո ավելի քան 8000 խաղաղ բնակիչ է զոհվել ռազմական գործողությունների ժամանակ, ասել է Ուկրաինայում ՄԱԿ-ի մարդու իրավունքների դիտորդական առաքելության ղեկավար Մատիլդա Բոգները։ ՄԱԿ-ի ներկայացուցիչի խոսքով հազարավոր խաղաղ բնակիչների մահվան փաստը չի նշվել հատկապես Ուկրաինայի հարավում գտնվող Մարիուպոլ քաղաքում, որն այժմ գտնվում է Ռուսաստանի վերահսկողության տակ։ Այս ամսվա սկզբին հայտնի է դարձել 7199 խաղաղ բնակչի մահվան մասին։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար Ֆոլկեր Թյուրքն այսօր իր ցավակցությունն է հայտնել Ուկրաինայում պատերազմի մարդկային զոհերի համար, որի հետևանքով վերջին 12 ամիսներին զոհվել է 8006 խաղաղ բնակիչ և վիրավորվել 13287-ը։ Սա ի հավելումն Ուկրաինայի արևելյան հակամարտության ժամանակ ավելի վաղ կորցրած բազմաթիվ կյանքերի։ Մոտավորապես 93% քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի ճնշող մեծամասնությունը եղել է մեծ տարածքի պայթուցիկ զենքի հետևանքով ներառյալ հրետանային արկերը, թևավոր և բալիստիկ հրթիռները և օդային հարվածները։ Դրանց մեծ մասը տեղի ունեցել բնակեցված վայրերում։ Այն վայրը, որտեղ մենք ունենք ամենամեծ բացը հաստատման առումով, Մարիուպոլն է, որտեղ մենք կարծում ենք, որ թվերը հազարավոր են, ասել է Մատիլդա Բոգները։